English 3, ABC, Das 8. A. Apple, խնձոր. S. Sweet, քաղցր. Վարժություն 1. A pen, գրիչ. Pens, գրիչներ. Ինչպես հասկացաք, այսօր սովորում ենք գոյականի հոգնակի թիվը կազմել. Անգլերենում գոյականի հոգնակին կազմում ենք այսպես. Հանում ենք առջևի ը կամ ն հոդը, ավելացնում ենք վերջում բառի s. A sweet, քաղցր. Sweets, քաղցրեղեն. A lemon, կիտրոն. Lemons, կիտրոններ. Lemons, կիտրոններ. A pear, տանձ. Pears, տանձեր. An ananas, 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 ananasner. Վարժություն 2. We speak, մենք խոսում ենք. Pigs, խոզեր. Parrots, թութակներ. Lions, առյուծներ. Dogs, շներ. Pens, գրիչներ. Balls, գնդակներ. Letter A. Էյտարը. Էյտարը տարբեր բառերի մեջ կարդում ենք տարբեր ձևերով. Պատահում է, որ կարդում ենք E, պատահում է, որ կարդում ենք A, լինում է, որ միանգամից երկնչյուններ ենք կարդում. Name, plain. Ինչպես տեսնում ենք, A-ից հետո հնչում է Y հնչյունը. Սակայն M, main, plan, map, lamp. Apple, nab, palm. Տարբեր տեղերում կարդում ենք տարբեր ձևերով. Letter S. S տառը նույնպես կարդում ենք երկու ձևով. Կամ բառեր, որտեղ S-ը հնչում է S, կամ բառեր, որտեղ S-ը հնչում է Z. Same, smell, sell, same. Բառասկզբում S-ը մշտապես S է. A map, maps. A lamp, lamps. A pen, pens. A bell, bells. An apple, apples. Վարժություն 4. Read paying attention to the plural forms. Կարդացեք ուշադրություն դարձնելով հոգնակի ձևերին. A map, maps. A pen, pens. An apple, apples. A name, names. Map, քարտեզ, քարտեզներ ձևում S ենք ավելացնում, a pen, գրիչ, pens ձևում դարձյալ S է ավելանում, an apple, խնձոր, apples ձևում S է ավելանում, a name, անուն, names ձևում դարձյալ S է ավելանում. Սակայն բառեր կան, որոնց հոգնակին կազմում է բոլորովին այլ ձևով, օրինակ, a man, տղամարդ, men, տղամարդիկ. S չենք ավելացնում, պարզապես A-ը փոխում ենք E-ի. Վարժություն 5. Read the words, կարդացեք բառերը. Ben, Sam, Nab, Pam, Pens, Map, Bells, Man, Man, Lamp, Name, Plane, Plan, Plan, Plane, Apples, Same. Վարժություն 6-ն առաջարկում է A և S տառերը գրել տետրում, ինչպես նաև գրել այն բառերը, որ տրված են վարժություն 6-ում. Վարժություն 7. Change into plural. Բառերը դարձրեք հոգնակի. A pen, գրիչ. Pens, գրիչներ. A bell, զանգ. Bells, զանգեր. An apple, խնձոր. Apples, խնձորներ. A man, տղամարդ. Men, տղամարդիկ. Եվ դարձյալ կարդում ենք բանաստեղծություն 151 էջից, Pears and Apples, տանձեր և խնձորներ. Pears and Apples, apricot scraps, they are so sweet, so tasty and fresh. Տանձերը և խնձորները, ծիրանները և խաղողը, նրանք բոլորն էլ այնքան քաղցր են, այնքան համեղ ու թարմ. Oranges are juicy, bananas are sweet, all of them are tasty. Please take them and eat.
Նարինջները հյութ հեղեն, բանանները քաղցր, նրանք բոլորն էլ համեղ են, խնդրում եմ փորձեք դրանք և կերեք։